Սպիտակի միջկապան կենտրոնների մեր Մկրտչյան Մարինեն, Ասկերանի շրջանի խնձորիս տանգյուղից, ծննդավերական ցավերով, երրորդ ծննդավերություններ, քանի որ երկու ծննդավերությունը կեսարյան հատումով էր, կատարվել է կեսարյան հատում։ Ծննդավերությունը ժամանակից շուտ էր, մոտ 3-4 շաբաթ ժամանակից շուտ էր, իրադարձությունը անցել է նորմալ, առանց բարդությունների։ Ծնվել է առական սեռի նորածին, 2.8 կշիռը, հասակը 46 սանտիմետր։ Մոտ երբ երեխայի վիճակը բավարար է, կերակրվում է կրծքով, համատեղկեցության մեջ։ Պատերազմությունակ, մեր հայրենիքը, առողջությունը, ողջունում եմ կողքը, գլխավորությունը, բարձրացնում։ Սպասված ծնունդ էր մեր համար, իդեպ ասեմ, որ Սպիտակի բժշկական կենտրոնում 4 հղիներ ունենք Ղարաբաղից եկած, գրանցված մերումը, որոնք գտնվում են մեր հսկողության տակ, էլ ավելի ուշադիր, էլ ավելի պարտավորված, էլ ավելի ոգևորված, որ ինչ-որ մի բան մենք ինքներս որպես Սպիտակ բանակի ներկայացուցիչներ կարող ենք օգտակար լինել մեր հայրենիքին։ Կոչ եմ անում մեր մայրերին, որ անպայման մենան երեխաներ, շատ երեխաներ, որովհետև այդ երեխաներն են, այդ տղաներն են, որ մեր հայրենիքը, մեր հզոր հայրենիքը պահում են